Այսօր եւս Ծիծեռնակաբերդը մարդաշատ էր, սակայն ծածանվում էին Հունաստանի դրոշները։ Հայաստանում ապրող հարյուրավոր հույներ հարգանքի տուրք էին մատուցում 1916-ից 1923 թվականներին Օսմանյան կայսրության կողմից ցեղասպանված Պոնտոսի հույների հիշատակին։ Այդ տարիներին բնաջնջվեց 700,000 հույն։ 1994 թվականից, երբ Հունաստանի խորհրդարանը մայիսի 19-ին ընդունեց որպես Պոնտոսի հույների ցեղասպանության օր, աշխարհում ապրող բոլոր հույները հիշում են ոճրագործության զոհ դարձած իրենց նախնիներին։ Հայոց ցեղասպանության հուշակոթողը նոր իմաստ ու խորհուրդ ստանալով գալիս է հավաստելու, որ թե հայերի եւ թե հույների սերունդները ոչ միայն չեն մոռացել դարաշրջանին իրականացված ցեղասպանությունը, այլև սերնդեսերունդ կարողացել են փոխանցել այն ընդհանուր ու ցավոք նաեւ միավորող ցավն ու վերապրումը։ Հայաստանում ապրող հարյուրավոր հույներ հույս հայտնեցին, որ մի օր Ծիծեռնակաբերդի մի հատվածում հույների ցեղասպանությունը հավերժացնող հուշակոթող կկանգնեցվի։ 24 տարին հույն եմ, 18 տարեկան հայ եմ եղել, 54 տարեկան հույն։ Ամուսնացել եմ հույնի հետ ու հույն եմ, երեխեքս հույն են։ Ինձ ասում են ինչ ազգես, ասում եմ սկզբից հայ եմ եղել, հույն եմ, ինչ ասեմ։ Ներկայությամբ Ալարոտի նախկին Թումանյանի տարածաշրջանում բնակվում են մոտ 1700 հույն։ Իհարկե այս թիվը հաստատ չի, որովհետև սահմանները բացվելուց հետո մարդիկ գնում, գալիս են ու հնարավոր չի համապատասխան։ Ոճրագործությունը դա ժամանակ տարիներ չի ճանաչում։ Եթե կատարվելա ոճրագործություն, պետք է հանցավորները պատժվեն։ Պատժվելը դա չի նշանակում հանցավորին դնել պատի առաջ, այլ գոնե ներողություն խնդրեն այն մարդկանց շիրիմիներից, գերեզմաններից, որոնց հանդեպ կատարվել է ոճրագործություն։ Դա կլինի հայ, կլինի հույն, կլինի այլ ազգի բնակվող նախկին, այսինքն ներկայիս Թուրքիայի տարածքում են։ Ազգային ժողովի պատգամավոր ՀՀԿ մամուլի քարտուղար Էդուարդ Շարմազանովն էլ նշեց, որ մեր պարտն է նմանատիպ տարելիստները մշտապես հիշել եւ հարգել, որպեսզի թույլ չտանք ապագայում նման իրադարձությունների կրկնությունը։ Սա մեկ ծրագիր էր, այս ծրագրի ընթացքում 2.5 միլիոն քրիստոնյաներ զոհվեցին, որոնցից 1.5 միլիոնը հայեր, իսկ 1 միլիոնը հույներ եւ ասորիներ։ Եվ կարծում եմ, որ սա բոլորի ցավն է, բայց այս ցավը պետք է մեզ պարտավորեցնի կոնկրետ թե հայերին, թե հույներին, թե ասորիներին, որպեսզի մենք մեր պայքարում ավելի վճռական լինենք, ավելի համախմբված լինենք եւ հասնենք նրան, որպեսզի քաղաքակիրթ աշխարհը ճանաչի քրիստոնյա ժողովրդների ցեղասպանությունը։ Հավելենք, որ այսօր երբ աշխարհի բոլոր հույները սկում են թուրքական դաժանությունների հետևանքով զոհվածների համար, Թուրքիայում ազգային տոնն է՝ երիտասարդության եւ սպորտի օրը։ Անի Մարկոսյան, Արման Գրիգորյան, Սլաքեյ։